Բարի երեկո։ Այն ժամանակ, երբ ստեղծվում էր հանրային խորհուրդը, դա ներկայացվեց որպես ժողովրդավարության ուղին ընտրած պետություններում փորձարկված և գործող մի հանրային ինստիտուտ, որի հիմնական խնդիրներից մեկը պիտի լիներ նաև ապահովել քաղաքացիական հասարակության մասնակցությունը որոշումներ կայացնելու գործընթացին։ Որոշումներ կայացնելու գործընթացին մասնակցություն ասելով նկատի ունեմ ուղղակի մասնակցություն, թեկուզ խորհրդատվական ձևաչափով։ Բայց իրականության մեջ տպավորությունն այնպիսին է, որ որոշում կայացնելու իրավունք ունեցողները կայացնում են այդ որոշումները, իսկ քաղաքացիական հասարակությունը դժգոհում է, բողոքում է այդ որոշումներից տարբեր ձևաչափերով բողոքի ակցիաներ կազմակերպելով։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ հանրային խորհրդի անդամ Արշակ Սադոյանի հետ, բարի երեկո։ Բարի երեկո։ Վաղուց չենք հանդիպել։ Այո, ափսոսում եմ, բայց այդպես Անկեղծ ասած, մի քանի անգամ մենք փորձեր արել ենք հանրային խորհրդի նախագահ կամ ներկայացուցիչներից որի մեկին հրավիրել, չի ստացվել, եւ այս անգամ առիթը նաեւ այն էր, որ հանրային մեծ հնչեղություն ունեցող հարցերը նախորդին, եթե ես ճիշտ գիտեմ, քննարկվել է հանրային խորհրդի փոքր նիստում եւ պատրաստվել է օրակարգը մեծ նիստի եւ այդ հարցերը պիտի քննարկվեն, հետո ներկայացվեն նախագահի ուշադրությանը։ Նայել եմ նաեւ օրակարգը, իսկապես բոլորը հանրային մեծ հնչեղություն ունեցող հարցեր են, բայց թերևս սկսենք այս պահին ամենաթարմ, ամենատաք եւ հանրային մեծ հնչեղություն ունեցող թեմաներից մեկից, այն է էներգետիկ համակարգը, հա։ Օրակարգում ձեզ մոտ ձևակերպված է էներգետիկ համակարգի զարգացման հեռանկարների, Երևանի ՋԵԿ-ի երկրորդ էներգաբլոկի եւ նոր ատոմակայանի կառուցում եւ էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման հարցը։ Էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացում։ Ինչ տեսակետներ կան հանրային խորհրդում, ինչ կարծիք ունեք դուք, եթե հաշվի առնենք նաև ձեր նախընթաց տարիների փորձը, ես ասես կես կատակիշեմ այն տարիներին դուք բավական հետևողական խոսում էիք էներգետիկ համակարգի մազութի լափելու մասին, հա։ Հիմա նույն հետևողականությամբ ունեք տվյալներ եւ հետարկվում եք այս հարցում, հատկապես որ հանրային խորհրդում դուք նաև սպառողների շահերի այդ հանձնախմբն եք, չէ՞, ներկայացված։ Ուրեմն ես ղեկավարում եմ ամրային խորհրդի ձեռնարկատիրության և սպառողների շահերի հանձնաժողովը, ասեմ հետևյալը, նախ ուզում եմ շեշտել, եթե մի երկրում քաղաքացիական հասարակություն դեռ չի ձևավորվել և ֆորմալ այսպես գոյություն ունեն որոշ մարմիններ, մասնավորապես հանրային խորհուրդը, որը բազմիցս կարծիքներ է հայտնում իր մոտեցումները, բայց ինչպես միշտ լինում են նման երկրներում, ինչպիսին մերն է, որոշում կայացնողները իրենց որոշումը կայացնում են, բոլորովին հաշվի չեն առնում ոչ խորհուրդները, ոչ նույնիսկ բողոքի ակցիաները։ Եվ ասեմ հետևյալը, վերադառնալով բուն հարցին, մեզ առանցնապես անհանգստացնում էր և գազի սակագների բարձրացման խնդիրը անցյալ տարի, և դեռ տարի անցյալ տարի էլեկտրոէներգիայի գների թանկացումը, և այս տարվա այս լրացուցիչ թանկացումը, որը եղավ, և բնական է մենք փորձում էինք ամեն ձևի այսպես գոնե պարզել, ինչ է կատարվում, որքանով է, և ցավոք սրտի միշտ դեմ ենք առնում այսպիսի բաներին, փորձում են թվա խեղտանել, այսպես ասած, արհեստական ինֆորմացիա, երբ որ սկսում ենք մենք մտնել այդ ինֆորմացիայի բովանդակության մեջ պարզել, պարզում է, որ սարսափելի բաներ են կատարվում։ Այսինքն դուք հակված եք կարծել, որ այստեղ վատ կառավարման և կոռուպցիայի արդյունք է սակագնի թանկացումը և ոչ թե օբյեկտիվ իրողություն։ Ճիշտ ասած, ես ավելին կասեի, որ կարծում եմ այս թանկացման խնդիրը առաջերտին կապված է փաստացի գաղութացման վիճակի հետ։ Գաղութացնողները, տերերը պահանջում են, որ իրենց ալրացուցիչ եկամուտներ տան, դե պատկերացեք այսպես, Գազպրոմը գազը բերում ասնում է Հայաստանի սահմանին, բայց քանի որ ներողություն, ռուսական Գազպրոմ, բայց քանի որ հայկական Գազպրոմը եւ այսպես արհեստական կոչված տրանս գազը, հայկական Գազպրոմ չկա այլևս։ Չէ, Հայաստանի Գազպրոմ Արմենիան է, ներողություն, Գազպրոմ Արմենիան դնենք, նու հայկական չէ, Հայաստանում գործող, մի խոսքով գաղութացնող համակարգ, մի տեղ որտեղ սահմանից մինչև այդ խողովակներով գազը հասնում է բանի բնակչությանը, երկու անգամ էլ տեղ է թանգանում։ Հլը պատկերացեք, ես քիչ առաջ փորձում էի մի հատ օրինակ բերել,
Ունեմ պատկերացրեք գազը։ Հասնում է բանի, սամանի, Ռուսաստանը իր փողերը վերցնում է, իր հատուկ վերաբերմունքով, գերշահույթով, տվեց Հայաստանին, Գազպրոմը վերցնում է իր շահույթը, բայց նույն գազը, երբ որ գալիս է վառվում է Հրազդանի ջեկում, Հրազդանի ջեկը վերցնում է արդեն այդ գազի համար էլ շահույթ. Հրազդանի ջեկը տվեց էլեկտրոէներգիան բանին, բաշխիշ ցանցերին, որը նույնպես ռուսականն է. Ռուսական գազման բաշխիշ ցանցերը վերցնում են շահույթ, ոչ թե իրենց կողմից ավելացված արժեքի կամ իրենց աշխատանքի բանով, այլ 14% շահույթ ընդհանուր ներառյա Ռուսաստանից Հայաստան բերվող գազի արժեքի եւ այլն։ Ասում ենք, հայ հայրենիս, ես ինչ եք անում։ Կարող է ադամանդ տաշողը, պետք է ադամանդի գնից 14% փող վերցնի իր տաշելու համար։ Նրա աշխատանքի հետ ադամանդի գնի, կարելի է արդյոք գազը, էներգոկիրը, որը ամենա այսպես լուրջ, նույնիսկ քաղաքական գործոն է, դրա համար փող վեկալի գազը խողովակով տեղափոխողը, այդ գազի ստեղծման համար դրա արժեքն էլ մտնել։ Մի խոսքով, երբ որ մենք դիմում ենք, ասում ենք, հարգելիներս, անհարմար են, մի գաղութացվեք, անկախ հանձնաժողով եք, այդ ոնց է լինում, որ դուք անկախ հանձնաժողով ունենք մենք, հա՞։ Մենք նու լավ, եթե քաղաքացիական հասարակություն լինենք, իսկապես կլներ անկախ հանձնաժողով, բայց անունը չգիտեմ ինչ դնենք, լավ, մի հատ էլ այսպես կոպիտը հնչում, բայց պետք ասել, կար ժամանակ, Սովետ Միության ժամանակ, երբ որ Հայաստանում այսպես գործարարները, գործարար չասենք են վախվա, այսպես մինիստրները, բանները, վերցնում էին կոնյակ, էի մի այսպես ճամադան կոնյակ վերցնում էին, տանում էին, ընդեղ իրենց հարցերը լուծում էին։ Հիմա Ռուսաստանի իշխանություններն եկել են Հայաստան, եվ արդեն իրենք նույնիսկ կոնյակ չէ, մի քիչ ավելի բան տալիս են, ենթադրենք, այստեղի իշխանավորներին, եվ իրենց հարցերը լուծում են մոտավորապես, որ պատկերացնեք ինչ աշճանի, Հայաստանին էներգոյական տես համակարգից պատկանում է հիմա որոտանի գեսը, որը վաղ մյուս օրը կգնա Ամերիկային, բայց գոնե Ամերիկային գնա, ոչ թե Ռուսաստանին, ուրեմն Երևանի ջեկը և ատոմակայանը, որ խիստ վտանգավորա, որ ռուսները պատասխանատվություն չգիտեն, չկրեն, նաև ատոմակայանը պատկանում Հայաստանը։ Բայց պարզվում է, որ Հրազդանի ջեկը, Հրազդանի 5-րդ էներգոբլոկը, բաշխիշ ցանցերը 25% շահույթ պետք է ունենան, իսկ Հայաստանին պատկանող ատոմակայանը, Հայաստանին պատկանող Երևանի ջեկը ոչ մի շահույթ պետք է չունեն։ Այն էլ այն դեպքում, երբ որ ամենամեծ ներդրումները այնտեղ են պահանջվում, ամենամեծ շահույթը այնտեղ պետք է լինի։ Ավելին, երբ որ այսպես շատ ձեռնատու Հայաստանի համար պայմանագիր կնքվեց Իրանի հետ, և իրանական գազը պետք է գալիս է Հայաստան, իրանական գազի 1 խորանարդ մետրից Երևանի ջեկում արտադրվում է 4.5 կիլովատ ժամ էլեկտրոէներգիա, այս 4.5 կիլովատ ժամից 3-ը տրվում է Իրանին գազի համար, փող չի ոչում Իրանին, 1.5-ը հենց այնպես մնում է Հայաստանին, և քանի որ դա գերշահույթով ձեռնատու բանը, մտածում են այսպես ասած, նու գաղութացնողներ չկրկնեմ այդ բառը, բայց գոնե նրանց ծառայող մեր հանձնաժողովը, մտածում են ոնց անի, որպեսզի այդ իրանական այդպես այդ գործարքից օգտվեն նաև ռուսական ենթադրենք Հրազդանի 5-րդ էներգոբլոկը, և հանկարծ պարզվում է, որ Երևանի ջեկը իրանական գազը տալիս է Հրազդանի 5-րդ էներգոբլոկին, Հրազդանի 5-րդ էներգոբլոկից առնում է իր թանկը բանը, որը 3 անգամ թանկ է, 2 անգամ թանկ է, քան Երևանի ջեկինը, դա տալիս է Իրանին, իսկ այն ավելցուկը, որ մնում է բանին, դա մտնում է Հրազդանի ջեկի բնակչությանը վաճառած բանը։ Այն էլ այն դեպքում, երբ որ Երևանի ջեկին ստիպում է Հայաստանի Ռոբերտ Նազարյանի հանձնաժողովը,
Gază stanuma, et gază ei dimat, voșmekin voșmi văcearăm ce anu, 4 kW jamiț, ere că tali sa iranin, mecă pahume iran, vorbesc iraban, șa uit. Eve șa uit, ved mecă țahuma, hai jovă vârtin. Banova engenă vor voșmi ca baieti țărier. La vet ca șa uit neri mei, și pe se stați cum vor noriți, asume în cehcvați ca arăceați, am jurul în cehcvați ca arec pachenc. Urem în esbez. Bănagane incior jamână, iete atoma caiană, cam ierevani gecă. Vor evite zevov an șa uit în așhatom, e neran stipumen an șa uit așhatel, bănagane a interița gaz hantirnere, pe că terveni incior mechi vrea. Vorbește atoma care nu vătânga vor obiecta na antat pânjuma verană baner arăvelieve amen hascanali atoma care nu înștar să feli bana aia stani hamar în el iergar este mai mincev că am vestive că dimana capaiti te ci paiti turișerce baiet atoma care nu petca este să se zangvatei veran utana sonor ipstevte na ce aşchatei evcani vor atoma care ni kilovat jama Երեք անգամ էժանակ անցնե հրաժդանի ջեկինը 4 անգամ նույնիսկ ապա այդ դեպքում բան ատոմակայանի բանը չաշխատած օրերի դիմաց դիտմամբ աշխատացնում են թանգը որը ամիսներով կանգնած է որովհետև թանգը նստում աշխատացնում են ատոմը հետո էլ ասում են գիտեք քանի որ ատոմակայանը չաշխատեց աշխատեց բանը Apa դրա փողը պետք է հետ գնա չեխված կա առաջացի տրվի բանը բաշխիշ ցանցերի Մեկն է հարցնող հարգելիներս Ինչի է ատոմակայանում արտադրվող էլեկտրոէներգիայի գինը դրել 4 անգամ պակաս քան թե հրազդան ջեկինը Որբիզի այսպես համշահագործեք համ էլ հետո էս ատոմակայանին ծախսեր են պահանջում այդ ծախսերը գցեք հայ ժողովրդի վրա Դուք էլ են խառնելով ձեր մանը թանկ էլեկտրոէներգիան Հայաստանի ատոմակայանի կամ Որոտանի գեսի կամ Երևանի ջեկի էժան էլեկտրոէներգիայի հետ հետո էլ ասեք դե գիտեք այդքան չի թանկաց էլեկտրոէներգիան Այդ որ ասում եք այստեղի անկախ մարմինները եւ այլ ընծառայությունները են մատուցում այստեղության սպասարկում են այդ ռուսական ընկերությունների շահը Կարծում եք իրենք կան շահ խնդիր են մատուցում այդ ծառայությունները Իհարկե ոչ Ես գիտեմ ու չեմ համարձակվում ասելու, որովհետև մինչև փաստը չունենաս անուններ տալու բանաներ նրան։ Ենթադրյալ կոռուպցիոն ռիսկներ, այսպես ասենք։ Ես գիտեմ, որ նրանք ինչ-որ բավական չի, որ այնտեղի ստանում են իրանց շատ մեծ աշխատավարձը, նաև ստանում են ուղղակի այն, որ քիչ առաջացում էի։ Առաջ կոնյակը տանում էինք մենք Մոսկվա որպես։ Հա պայմանականորեն դրան կոնյակ անվանենք, էլի։ Ուրեմն, հա, բայց շատ թանկանոց կոնյակ։ Էսպես, այս շատ թանկանոց կոնյակը, դե պատկերացրեք էսպես։ Եթե հնարավոր է, շա, ուրեմն, պատկերացրեք բանը բաշխիշ ցանցերի շահույթաբերության աշյանը սահմանվել է, ենթադրենք 13.6, եթե չեմ սխալվում, միլիարդ դրամ։ Այդ միլիարդ դրամը հանգիստ կարելի դրա կեսը սահմանել, կեսի կեսը սահմանել նույնիսկ։ Եթե օրինակ ասենք մի 7-8 շահութաբերություն, կոլուստները նայեք, այդ առանցին են հաշվում, դրանից բացի ուղղակի շահույթ։ Մաշվածություն են հաշվում, վերանորոգում են հաշվում, ամեն ինչ հաշվում են աշխատավարձ եւ այլն եւ այլն։
Arans hașve arnelu, vor de la mești, mătnumă naiv gazi arșecă, mătnumă electro. Mihoscova atoma caiani arșecă amenici. Inci iravun cuni. Ai bolori, gumara și așa, uite, tasne ciorse tocos, stana bașhești sanțir. Ai da indep cu vor zero tocos, stana mierevanicec. Es, a vor banii pacer, hlăpat chirețec, inci metodica așvarchi. Vor carelia kirarel, e mai tașvargi metodica ihena iman vera, e întadrenc inans makur zut și uite, avela numai, e întadrenc mihing vet miliard de ramov. E miro pe mea de banaz. E patke ne se kinș mi de jvaruțunca. De ranis mihing milion de ram, miliardiț. Dar ne se așcata chisnerin of kirburoșume, mega ne ranțura voci, ca vacația ca nasara cuțunca. Voci control ca martavari, voci hanrei horta caruanu mi banasel, voci hanrei horti hatu ketna patako stercat, azna jogov na caruan. E vor men ca să men ca să men de la veli paru sa de aneli scseți, care as men batalan me kicean. Amentari orina gait avelat suma cehvatski pajarov. As men glav ienta dreng. Cehvatska ienta dreng aseng. Bana, atomagayana veranorokmaner kangne mi kich aveli yergar, dra pacharov duk 300 million kilowatt jam pakas ejan elektroenergiayi pokharen arak tank hrazdani jeki bana, yentadrenk vor anaskanali inchu, asna antsial tari jura kich er andrev kich er eke, yev el bana hidrokayanere kich en tve, lav yentadrenk, glukh kare etele kich tve. Hima, băieți, bolor de pe care nu da jamana ca vor ieri voi tace. Oamenii care au pachet și ce ați rex. Ure mâna să ne gândim de viață, ce e cvați că dereți grec gone. Pahangele, oficial merează la jolo. Pahangele, grec sa jamana ca vor ghina. Vor ori în aghie, vor mi tare în lărat, sau ca merg cu tare în lărat, sau aveți ce cvați că pache, galui în kingă. Ba ce paru s-a de antens vons călni? Asta ne vons călni! Ba e tanga să ne le cară gheșa! Ba e pes vons călni! E ca așa ai uitiți vons ala jarven! E tisca pes daia, mi-a gherke hete vialna. Martic petke vahenan irans pashton nere corțin neruț. Enel ai tisi gher barțăr și varța tărvoh pashton nere. Martic vorbizi vahenan irans pashton nere corțin neruț. Petka zeva vorbi pahanj, jogovrti pahanj. Jogovrti merav pahanjelov, jo inch ani, el inchpes pahanji. Gidek vonts, hamen endeves orish baner stetsum, statsum. Yete martik pahanjetsin vor chenk taruitsum deram gtank banna. Lav et haruitsune zhamanakavor statsvets, bats kensatoshakayini hamar paykharetsin oren knoris beresin azgayin jogovrti anskatsetsin. Gone noris chachan. Elektroenergiayi tankatsumu paykharetsin. Mirope miat ban. Hala patkeretsik. Demem sharjum. Բավական մեծ արդյունք արդեն տվելա, թե կուզ ես օրենքը, որ փոբե նորից բերեցին։ Այդ հենի կրկնությունն է բանա, բայց որոշ տեղեր արդեն դարելա կամավոր։ Պետականը դա մնացելա պարտական իր իսկ։ Ինչ որ ոնց որ հովիկն է բաններ ասում Աբրամյանը, ասում էր պա պարտադիր, բայց չպարտադրված։ Եղավ, հիմա հետևյալը։ Բնականա այդ պայքարը արդյունք տալիս է։ Բնականա հետևյալը։ Եթե Հայաստանի քաղաքական ուժերը այս դեմը շարժման եւ մյուսները եթե կանգնեն իսկապես լուրջ պայքարեն մի քանի այսպես լավ էր գոնե եկել էին այդ հանձնաժողովի նիստին մի քիչ գորգորում էին պահանջում էին բայց այդ պահանջը պետք է լինի շարունակական թե գնացին մինչև սահմանադրական դատարան հիմա նորից այդ կենսաթոշակի հարցով էլի հիմա չի բացառվում որ էլի գնա սահմանադրական դատարան էլեկտրաէներգիայի հարցով դիմել են հանրային հանձնաժողով այդ բան մի հատ առաջարկություն եւ այդ քաղաքական 4 կուսակցություններին որ այդպես ընդդիմադիր են եւ մեր համրությանը բերեք համատեղ պահանջենք որ բիզի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը
Մտածի հանրության մասին, այլ ոչ թե մտածի օտարերկրյա ձեռնարկատերերի շահույթների մասին. Դե հա պահանջենք, պահանջենք քաղաքական ուժերը ազգային ժողովը հանել են գնում են սահմանադրական դատարան։ Դե հստակ չեմ պահանջել ոչ ոք, որ պահանջում ենք հերացնել Ռոբերտ Նազարյանի, մյուսների, մյուսներին, Արաբաջանի, մյուսի, մյուսին։ Հարցացակում որևիցե հնչել, օրինակ ձեր հեռուստահաղորդումների ժամանակ հնչելնա պայքար, որպեսզի անկախ կոչվող հանձնաժողովը վերաձևավորվի, որպեսզի փոխվեն հաշվարկային մեթոդները։ Եթե օրինակ այսպիսի հստակ պահանջներ չեն դրվի, մարդիկ էլ ասում են, դե լավ, խոսանք, թողենք, գնան ինչ եղել։ Հիմնավորումներ, թե ինչու պիտի այդպիսի որոշումներ չկայացվեն, բազմաթիվ անգամ նշվել են, հիմա էլ ասենք անդրադարձնել, որ օրինակ ես ասեմ հետևյալը, շատ ցավում եմ, որ օրինակ որևիցե այսպես գոնե ֆինանսական կարողություններ ունեցող կազմակերպություն, քաղաքական կուսակցություն, բան չեն նստել այդ իրանց ուժը, բանը համացանցում դրված իրանց նյութերը, կայքում դրված նյութերը, ոչ ոք մինչև հիմա ուլուր չի ուսում նստել։ Ոչ ոք աուդիտ չի արել, միանը։ Չէ, բայց այդ նույն 4 կուսակցություններն էին, որ դիմեցին ծառայադրական դատարան կենսաթոշակի հարցով։ Այդ նույն կուսակցություններն էին, որ քաղաքացիական հասարակության հետ էլ դեմեմ շարժում եւ ընդհանրապես քաղաքացիական հասարակության հետ պայքարում էին էլեկտրաէներգիայի սակագրի։ Հիմա էլ ասենք, հիմա էլ շատ պայքարում էր օրինակ հանրային խորհուրդը։ Հանրային խորհրդին ես ոչ մի տեղ չեմ։ Ներողություն, բայց ես ի՞նչ անեմ։ Հիմա պատկերացեք, հանրային խորհուրդը կազմակերպել է միջոցառումներ եւ մարշտոցի պուրակի եւ դեմե շարժման հետ կապված կենսաթոշակը իր տեսակետները բազմիցս հայտարարել է, բայց ոչ ոք ուշադրություն չի դարձել։ Պարոն Սադրան, այսօր մենք ձեզ հրավիրել ենք, որպեսզի հանրային խորհրդի տեսակետները լսելի դարձնենք։ Եթե լսելի լիներ, մենք անդրադարձած կլինեինք, որովհետեւ այս թեմաներին մենք հետևողականորեն միշտ անդրադառնում ենք՝ կենսաթոշակ, էլեկտրաէներգիայի թանկացում, տրանսպորտի խնդիրները եւ այլն եւ այլն։ Ասենք քաղաքական ուժերին տեսնում ենք ազգային ժողովում կամ համանդրական դատարանում կամ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովում, դեմ քաղաքացիական շարժմանը եւ փողոցներում ակցիաների ժամանակ եւ խորհրդարանում լսումների ժամանակ եւ ելի հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովում, դրա համար ենք ձեզ հրավիրել, որ հանրային խորհուրդ ինչի անում, հանրային խորհուրդը լավ է, տեսանք, որ 3 փոքրնից տարել եք։ Հիմա այս հարցերի կապված այսպես ամբողջական տեսակետ կա, ինչ որ ասում եք ձերն է, թե հանրային խորհրդին եւ նախագահին ինչ եք ներկայացնելու։ Ինչ պահանջում եք, նախագահին ներկայացնելու եք, հետևողականորեն գնալու եք, որ իհարկե նախ 3 փոքր խորհրդի նիստում սովորաբար մշակվում է ինչ ենք ներկայացնելու, քանի որ այսպես հանրային խորհուրդը ձևավորվելա, մենք իհարկե պահանջում ենք, որ հանրային խորհուրդը լինի սահմանադրական մարմին եւ այս սահմանադրության փոփոխությունները երևի այսպես կփորձենք, որպեսզի այդ մարմինը շեշտի, որպեսզի այդ մարմինը իրավունքներ ունենա, ոչ թե լինի մենակ խորհրդատվական մարմին։ Անկախ նրանից, թե կուզ մենք ֆորմալ միայն խորհրդատվական ենք, մենք պահանջներ ենք դրել եւ Մաշտոցի պուրակի հետ կապված, եւ դեմե շարժման հետ կապված, եւ գազի թանկացման հետ կապված այն ժամանակ, եւ հիմա էլեկտրոէներգիայի թանկացումների հետ, եւ բազմաթիվ այլ հարցերում, նաեւ հանքարդյունաբերության եւ այլն եւ այլն։ Տեսեք, օրինակ, հանրային խորհուրդը, այսքան ոգևորված ես պատմում եմ բանը, պատկերացրեք աշխարհը փորձում է մի կեր բարելավել մեր վիճակը։ Ճապոնիան մեզ տվել է համարյա 0%-ով վարկ, սարքել են Երևանի ջեկը, Երևանի ջեկը, որ պետք է էլեկտրոէներգիա արտադրի Իրանից տրված գազից, իրա ձեռից խլում են այդ գազը, տալիս են Հրազդանի ջեկին, որը փողով է ծախում Հայաստանի վրա։ Եվ այդ բոլորը անում են մեր հանձնաժողովը։ Մեր հանձնաժողովը սեփական նախաձեռնությամբ թանկացնում է էլեկտրոէներգիայի գինը, սեփական նախաձեռնությամբ։ Հանրային խորհուրդը կոչված էր նաև այդ կամուրջը դառնալու, հա, հանրային հետարկություն ներկայացնող հարցեր, հանրային տեսակետներ, կարծիքներ, պահանջներ, առաջարկներ եւ իշխանությունների միջև այդ կապը։ Այսինքն հիմի դուք էլ ինչ որ հիմա ասել ասում եք, ասել եք նախագահին, իհարկե, եւ շուտով օրինակ այս ամսվա ընթացքում նորից կհանդիպենք նախագահի հետ եւ նորից անպայման այդ հարցերը կբարձրացնենք, բայց կամ բազմաթիվ այսպես հլը պատկերացրեք
Camurgea, mi-i ceanas canelea, vor de camurgea, vor de gnum galisten. Capul ova ca să închei, spus asta. Capul hortatva canova. Ha, ca hortatva canova. Hima do horut este ale cheșenlus. Elias horut are cheșenlus. Norice se asum, bogo cum e zan, barca asum, horut este. Orina gin samar, aha vor anuntunelia. Incea nășana cum. E por orenkov, mia în vorotan, asmem, Yerevan-i jeka. Իրավունք ունի էլեկտրոէներգիա արտահանելու Հայաստանից, հանկարծ այդ իրավունքը գաղտագողի առանց Իրանի հետ պայմանավորվածության, տվել են Հրազդանի ջեկի 5-րդ էներգոբլոկին, եւ նա մոտորապես այնքան ինչքան Երևանի ջեկը, մի քիչ պակաս, Երևանի ջեկը 570, նա 480. Այդքան միլիոն կիլովատ ժամ էլեկտրոէներգիա արտահանում իրանական գազը, որ ընդեղ բնիչացնել. Իսկ Երևանի ջեկը ռուսական գազը առնում, որպեսզի էլեկտրոէներգիա տա այժմ առանց շահույթի այլ ժողովրդին։ Ես ծերորակարգը նայեցի, նաև արտագաղթի մասին կա։ Հիմա եթե հանրային խորհրդի անդամը ներկայացնում է գազի ոլորտում տիրող իրավիճակը, թե ինչու սահմանին հասավ $159 գազը և կրկնակի թանկացավ մինչև հասավ բնակությանը, էլեկտրաէներգիայի այս թանկացման վիճակը, դա չգիտեմ, հազարումի բաներ կարելի ավարտել, կուտակայինը, փողոցների այդ կարմիր գծերը, արագաչափերը եւ այլ, զարմանանք որ արտագաղթը շատ շարունակվում է եւ դեմը չենք կարողանում առնել։ Բնականաբար չենք կարող զարմանալ, ավելի որ եթե ուշադրություն դարձնեք երեկվա մեր նիստի օրակարգը, արտագաղթը առանցին հարցով մտածեր բանին, մենք հրավիրել ենք Եգանյանին այդ գործով մասնագետը մեզ ներկայացնելու տվյալները ներկայացրեց եւ այլն, բայց ինչպես գիտեք, նույնիսկ եթե հանրային խորհուրդը մի քիչ իշխանություն ունենար, ոչ թե մենակ հորդատվական, էլի այս գործը պահանջում է կառավարության, պետության, այն էլ երկարատև աշխատանք, մինչեւ պայմաններ չստեղծես, որ մարդիկ նորմալ ապրեն իրենց երկրով, եւ երբ որ սահմանները բացել են ժամանակին, օրինակ մի հատ խոսք կար, ասում էին, որ Սովետում սահմանները բաց են, ինչ կանես, ասում են, կբարձանեմ ծառը, ասում են, խի, ասում են, որ ոտի տակ չմնամ, սաղ փախնելու է, ես կընգնեմ ոտի տակ, հիմա այսօր բացել են սահմանները, պայմանները վատա, մարդիկ թողում գնում են, միան մեթոդը, որ բիզի չգնան, գոնե պայմանները լավացնելը, եւ կամ մի հատ ուրիշ մեթոդ, որի մասին ցավոք սրտի ոչ ոք չի, ցայլ ասեք, ամփոփենք, արդեն ավարտում ենք, ուրեմն ասեմ հետեւյալը. Այսօր անկախ նրանից, ով որտեղ է ապրում, ինֆորմատիկային ու հեռախոսի խոսակցությունը այսօր ստեղից Ամերիկա ավելի էժան է, քան ստեղ Երևանից Երևան։ Ուրեմն այսօր հնարավորություն կա աշխարհով մեկ օգտագործելով հեռահորդակցման ժամանակակից համակարգերը, աշխարհ քաղաքականության ուղղվածությունը, աշխարհով մեկ ստեղծել ազգ-կազմակերպություն, որը 10 միլիոն հայությունը կարելի է համախմբել, դարձնել մի բռունց, մի ուժ։ Եվ երբ որ այսօր արտագաղթածների համար համար առաջի խնդիրը գոնե այնը, որ դրսում ժամանակավոր լինեն, չկորցնեն հայ լինելու իրենց գազը, չասիմիլացվեն, չուծացվեն, դրա համար այստեղի է բոլոր հայերի հայրենիք, մայրաքաղաք Հայաստանի պետությունը փորձի կազմակերպել, որպեսզի այնտեղ հայը հայ մնա, եւ փորձի իրանց օգնել այնտեղ էլ ապրելու, բանը այդ ոչ ոք չի զբաղվում, թե օգտով լինեին, կօգնեին այստեղ ապրելու։ Երբ ժամանակը սպառվեց, շնորհակալ եմ զրույցի համար, մենք երևի մեկ անգամ էլ հանդիպենք այն ժամանակ, երբ որ ձեր այդ լիագումար միստե կլինի եւ նաեւ նախագահի հետ հանդիպում է, հետո արդյունքների մասին։ Ընդրեմ մեծ հաջողություն, ես ասեմ հետեւյալը, մի քիչ հախորն էր իմ այսպես տեսակետները, լավ կլինի, ես պատրաստվում եմ մի հատ կետ առ կետ գրել այդ բոլոր բաները, ճիշտ ասած ցանկալի է, որպեսզի այսպես ոնց ասեմ, մասնագետ տնտեսագետների խումբ աշխատի, որովհետև անենց խառնի ճաղան չեն ներկայացնում, եւ երբ որ ասենք այս բաները, երևի նորից անհրաժեշտ է անդրադառնալ այս հարցին, ոնց կազմակերպել պայքարը, որպեսզի մեր երևի չտանգանան։ Շնորհակալ եմ, այսքանը սա երկրի հարցը ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի հանրային խորհրդի անդամ Արշակ Սադոյանի հետ, լավ մնացեք։